Պողոս Սարաքյալի երկրորդ թուղթը Թեսաղոնիկեցիներին, գլուխ առաջին, ուղերձ և ողջույն. Պողոսը, Սեղվանոսը և Տիմոթեոսը, Թեսաղոնիկեցիներիդ եկեղեցուն, մեր հայր Աստուծով և Տեր Հիսուս Քրիստոսով, շնոր ձեզ և խաղաղություն մեր հայր Աստուծ և Տեր Հիսուս Քրիստոսից. Դատաստան Քրիստոսի գալստյան ժամանակ։ Եղբայրներ, պարտավոր ենք միշտ գոհություն մատուցել Աստծուն ձեզ համար, ինչպես որ արժանի իսկ է, քանի որ ավելի ու ավելի է աճում ձեր հավատը և շատանում է ձեզնից յուրաքանչյուրի սերը միմյանց հանդեպ, այնպես որ մենք ձեզնով պարծենում ենք Աստծու եկեղեցիներում ձեր համբերության և հավատի համար, ձեր այն բոլոր հալածանքների և նեղությունների մեջ, որոնց դուք համբերում եք։ Դրանք ապացույց են Աստծու արդար դատաստանի, որպեսզի դուք արժանի լինեք Աստծու արքայությանը, որի համար էլ նեղություն եք կրում։ Եվ արդար է Աստծու առաջ, որ ձեզ նեղողներին նեղություն հատուցվի, իսկ ձեզ նեղություն կրածներից, հանգիստ մեզ հետ, երբ Տեր Հիսուս հայտնվի երկնքից, իր հրեշտակների զորքով կրակի վրեժ լուծելու համար նրանցից, որոնք չեն ճանաչում Աստծուն և չեն հնազանդվում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին։ Նրանց պատիժը պիտի լինի հավիտենական կործանումը հեռու տիրոջ ներկայությունից և նրա փառավոր զորությունից, երբ նա գա այն օրը, փառավորվելու իր սրբերի մեջ, հիացմունքի արժանի դառնալու բոլոր հավատացյալների մեջ, քանի որ մեր վկայությանը հավատացիք։ Ահա թե ինչու միշտ աղոթում ենք ձեզ համար, որպեսզի Աստված ձեզ արժանի դարձնի ձեր կոչմանը, մինչև լրացնի ձեր բոլոր փափակները և հավատի գործերը զորությամբ, որպեսզի փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը ձեր մեջ, և դուք փառավորվեք նրա մեջ մեր Աստծու և Տեր Հիսուս Քրիստոսի շնորհի համաձայն։ Պողոս Առաքյալի երկրորդ թուղթը Թեսաղոնիկեցիներին, գլուխ երկրորդ, չարը։ Եղբայրներ, աղաչում եմ ձեզ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալստյան և նրա մոտ մեր հավաքվելու համար դուք իսկույն չխրովվեք ձեր մտքում և չզարհուրեք ոչ հոգով, ոչ խոսքով, ոչ էլ թղթերով, իբր թե մեր կողմից գրված, որպես թե արդեն եկած հասած լինի տիրոջ օրը։ Թող ոչ ոք ձեզ չխափի և ոչ մի ձևով, որովհետև այն օրը չի գալու, եթե նախ ապստամբությունը չգա և չհայտնվի անօրենության մարդը, կորստյան որդին, հակարակորդը, որ գորոզանում է այն ամենի վրա, որ կոչվում է Աստված կամ պաշտամունքի առարկա, մինչև այն աստիճան, որ նա նստի Աստծո տաճարում և ինքն իրեն ցույց տա, թե Աստվածը։ Չեք հիշում, որ մինչ ձեզ հետ էի դեռ, ասում էի այդ բանը, և այժմ դուք ինքներդ գիտեք, թե ինչն է նրան ետպահում, որ այդ հակարակորդը ինքն իրեն հայտնի անի մինչև ժամանակը գա, որովհետև անօրենության այդ խորհրդավոր ուժը արդեն գործի վրա է, բայց այդ չպիտի հայտնվի մինչև այն ժամանակ, երբ մեջտեղից կվերացվի նա, որ այժմ նրան ետ է պահում։ Եվ ապա պիտի հայտնվի անօրենը, որին Տեր Հիսուս պիտի կործանի իր բերանի շնչով և պիտի ոչնչացնի իր հայտնությամբ իր գալստյան ժամանակ։ Նրա անօրենի գալուստը սատանայի ներգործությամբ է, ամենայն զորությամբ, նշաններով, խաբեբայական զորավոր գործերով և անիրավության բոլոր պատրանքներով կորստյան մատնվածների վրա, և այդ ամենը այն բանի փոխարեն, որ չընդունեցին ճշմարտության սերը, որպեսզի փրկվեն։ Դրա համար էլ Աստված նրանց պիտի ուղարկի զորավոր մի մոլորություն, որ նրանք հավատան ստին և դատապարտվեն բոլոր նրանք, որ չհավատացին ճշմարտությանը և հաճույք գտան անօրենության մեջ։ Ընտրյալներ փրկության համար։
Իսկ մենք տիրոջից սիրված եղբայրներ, պարտավոր ենք միշտ գոհություն մատուցել Աստծուն ձեզ համար, որովհետև Աստված սկզբից ընտրեց մեզ, որ փրկվենք հոգո սրբացումով և ճշմարտության հավատով, որին և կանչեց ձեզ մեր ավետարանումով փրկելու և մեր Տեր Հիսուս Քրիստոսի փառքին տիրանալու համար. Ուրեմն եղբայրներ, հաստատ մնացեք և պինդ պահեցեք այն ավանդությունները, որ սովորեցիք թե խոսքով և թե մեր թղթով, և ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս և մեր Հայրը Աստված, որ սիրեց մեզ և մեզ տվեց հավիտենական մխիթարություն և բարի լույս իբրև շնոր, թող մխիթարի և հաստատ պահի ձեր սրտերը ամեն բարի խոսքի և գործի մեջ. Պողոս Արաքյալի երկրորդ թուղթը Թեսաղոնիկեցիներին, գլուխ երրորդ. Աղոթեցեք մեզ համար. Վերջապես եղբայրներ, աղոթեցեք մեզ համար, որպեսզի տիրոջ խոսքը առաջ գնա և փառավորվի ամեն տեղ, ինչպես որ ձեզ մոտ է, որպեսզի փրկվենք անօրեններից և անզգամ մարդկանցից, քանի որ բոլորը չէ որ հավատում են. Բայց հավատարիմ է Տերը, նա կզորացնի ձեզ ու կպահի չարից։ Վստահ ենք տիրոջով ձեր վրա, թե ինչ որ պատվիրեցինք ձեզ, և անում եք, և կանեք։ Եվ Տերը թող ուղի ձեր սրտերը դեպի Աստծու սերը և դեպի Քրիստոսի համբերությունը։ Գործելու անհրաժեշտություն։ Եղբայրներ, պատվիրում եմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ դուք հեռու մնաք ամեն մի եղբորից, որ ծույլ կյանքով է ապրում, և ոչ ըստ այն օրինակի, որ ընդունեցիք մեզնից, որովհետև ինքներդ գիտեք, թե որչափ դուք պետք է նմանվեք մեզ, քանի որ ձեզ մոտ երբեք չծուլացանք, և ոչ ոքի հացը ձրի չկերանք, այլ ջանքով և վաստակով զորուգի շեր աշկատում էինք ձեզնից ոչ մեկի վրա ծանրություն չլինելու համար։ Ոչ թե նրա համար, որ իշխանություն չունեինք, այլ որպեսզի մենք մեզ օրինակ դարձնենք ձեզ, որ մեզ նմանվեք։ Քանի դեռ ձեզ մոտ էինք, այս բանն էինք պատվիրում ձեզ, թե ով չի ուզում աշխատել, թող հացել չուտի։ Արդ, ձեզնից ոմանց մասին լսում ենք, թե ծույլ կյանքով են ապրում, որևէ գործ չեն անում, այլ ծույլ-ծույլ շորջում են դատարկ բաներով հետաքրքրվելով։ Այդպիսիներին պատվիրում ենք և հորդորում Տեր Հիսուս Քրիստոսով, որ աշխատեն հանդարտությամբ և իրենց հացնուտեն։ Իսկ դուք եղբայրներ, մի հոգնեք բարիքանելուց, իսկ եթե որևէ մեկը չհնազանդվի այս թղթի մեջ մեր ասած խոսքին, նկատի ունեցեք նրան և մի հարաբերվեք նրա հետ, որպեսի ամոթով մնա։ Բայց նրան որպես թշնամի մի համարեք, այլ խրատեցեք որպես եղբայր։ Վերջին օրհնություն և ողջույն։ Եվ խաղաղության Տերն ինքը թող միշտ խաղաղություն դա ձեզ ամեն ինչում։ Տերը ձեզ բոլորիդ հետ լինի։ Այս ողջույնը իմ Պողոսիս ձեռքով է, որ որպես նշան կայն բոլոր թղթերում, այսպես եմ գրում ես. մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեզ բոլորիդ հետ լինի։